Շնորհակալություն։ Խնդիրը գիտեք ինչումն է։ Խնդիրը կարանում է նրանում, որ չկա համաձայնություն դա երկու պետությունների միջև։ Համաձայնագիր կլինի, թե խաղաղության պայմանագիր կլինի։ Եվ ինչու ենք մենք միակողմանի իրականացնում դե լիմիտացիա, այսինքն սահմանազատում եւ սահմանազատում չարած որևիցե մի քարտեզի վրա, որի մասին դեռ մենք չգիտենք, այն պարագայում, երբ Ադրբեջանը այլ հատվածներում գտնվում է մեր տարածքներում, հա, եւ մենք որոշում, որ այս հատվածում մենք սահմանազատում ենք անելու, դեռ չարած սահմանազատում, մենք գնում ենք ժողովրդին, ասում ենք, մենք սահմանագծում ենք անելու եւ այստեղից դուք պետք է SS դիրքերից պետք է հետ գնաք։ Խնդիրը դրանում է։ Համոզված եք դրանում, որ եթե այդ 4 գյուղերը, որ դուք ասում եք, չի մտնում այդ քարտեզի մեջ։ Ընդ որում ասեմ, որ այդ քարտեզի մեջ դուք ասենք դատարկ եք նաեւ վերցրել Սևանա լիճը, ինչու՞։ Որտեղ եթե դա, չէ, եթե նայեք, տեսեք, այդ արդեն ասում է, այդ արդեն սլիշկըմ էլի։ Չէ, սլիշկըմ չի, սլիշկըմ չի, ասեմ ինչու։ Դա նույնիսկ, լսեք էլի, դա նույնիսկ մանրակերտ չի։ Դա պարզապես Հայաստանի Հանրապետության քարտեզի այսպես ուրվագիծ է, որտեղ չկա, չէ, Երևանը նշված, է մյուսը նշված, է, ուրեմն Սևանն էլ մի դատարկ նշեք էլի, այդտեղ թող լինի մեր տարածքը։ Սա մի ուրիշ կողմն է։ Այսինքն համոզված եք, որ միակողմանի այդ սահմանագծումը արդեն հետ տալը միակողմանի չի լինելու եւ այլ հատվածներից Ադրբեջանը հետա գնալու։ Սա է խնդիրը։ Պարոն Օհանյան, իրականում շատ կարեւոր հարց եք տալիս եւ ես ուրախ եմ, որ առիթ ունեմ այդ հարցին պատասխանելու։ Հիմա ձեր հարցը, եթե վերաձևակերպեմ, ինչի ենք այս ցույց տալիս եւ ինչի ենք այդ հայտարարությունները անում։ Մի պարզ պատճառով, որովհետեւ մենք արձանագրում ենք, որ ուրիշները մեզ ներքաշում են մի գործընթացի մեջ, որ կողքից կարա տպավորություն ստեղծվի եւ կարող են այդպես մեկնաբանել, որ նույնիսկ մենք Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը հստակ չենք ֆիքսում։ Մենք սա անում ենք մի բան արձանագրելու համար։ Մենք միակողմանիորեն, որ ասում եք, մենք միակողմանիորեն, եթե դա համարենք միակողմանիորեն, կամ այս տրամաբանության մեջ միակողմանիորեն, մենք ասում ենք, որ սա Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունն է, որովհետև էդ էլ ասեմ, առիթը տվեցիք, էդ էլ ասեմ, որովհետև հարց է, այսօր հարց է հնչում, ասվում է, որ մենք տենց է գիտեք, չհասկացանք ինչի Հայաստանը 2022 թվականի հոկտեմբերի 6-ին Ալմատայի հռչակագրի հիման վրա համաձայնվեց փոխադարձաբար տարածքային ամբողջականության ճանաչմանը, որովհետև մենք հասկացանք, որ եթե մեր տարածքային ամբողջականությունը չֆիքսենք, առաջին հերթին մենք չֆիքսենք, այդ տարածքային ամբողջականությունը մեր ամենամոտիկ դաշնակիցների համար կարող է գոյություն չունենալ, որովհետև մենք հապկից, օրինակ, ակնկալում ենք, որ իրենց պատասխանատվության գոտին Հայաստանի Հանրապետությունում ճշտեն, կողքից մեկը հարց կտա, բայց ձեր դուք ինչի՞ չեք ասում, հապկի պատասխանատվության գոտին Հայաստանի Հանրապետությունում որտեղ է։ Ու եթե մենք միակողմանիորեն ճիշտ քարտեզ, ճիշտ ուրվագիծ, լավ, մի հատ էլ Սևանը լցրած տարբերակով ձեր պատվին կպատրաստենք, ճիշտ ուրվագիծ ցույց չտանք, դա կարող է որոշ դաշնակիցների մոտ առաջացնել մեկնաբանություն, թե պահո, այս Հայաստանը մեզ ուզում է ներքաշի պատերազմների մեջ։ Եվ մենք ասում ենք ոչ,
Almaty հրճակագրի հիման վրա Հայաստանի տարածքային ամբողջականությունը ճանաչելով, մենք մեր de jure սահմաններն ենք արձանագրում եւ ակնկալում ենք, որ մեր նկատմամբ եղած իրավական պարտավորությունները կատարեն, կատարվեն, ապացուցելով, որ մենք ոչ մեկին չենք ուզում ներքաշել ոչ մի կոնֆլիկտի մեջ։ Արձագանք Գործուն արձագանքի համար։ Այեք, դուք նորից այն հարցին, որ վստահ եք, որ Ադրբեջանը մեր տարածքներից հետ է գնալու, դուք չպատասխանեցիք։ Դուք վստահաբար գիտեք, ասում եք, չէ՞, միլիմետրի չափով մենք գիտենք մեր սահմանները ամբողջությամբ։ Եվ վստահ եմ, որ միլիմետրի ճշգրտությամբ էլ դուք գիտեք, որ որքան է Ադրբեջանը մխրճված մեր տարածքներ։ Եվ ճանաչելով Ադրբեջանին, ճանաչելով նաև Ադրբեջանի վարած քաղաքականությունը, որ Արցախը հայաթափեց եւ օղակը սեղմում է մեր շուրջը, ճանաչելով իրեն, դուք միակողմանի ոչ փոխադարձաբար, որովհետեւ միակողմանի զիջումներ չի լինում, գնում եք եւ հայտարարություն եք անում, եւ ես ամբողջ կներեք, որ ասում եմ, էլի, եւ այս ամբողջ կաշան, ամբողջ Հայաստանում այսպես տարածվում է։ Ես ձեզ ասում եմ, որ այդ միակողմանի զիջմանը, միակողմանի սահմանազատմանը կամ սահմանագծմանը Ադրբեջանը նոր ինչ-որ բաներ է հետագայում հնարելու եւ իր դիրքերից հետ չի գնալու։ Պետք չի Ադրբեջանի այս խապկանքի մեջ մտնել։ Պանո Անյան, էլի ձեր հարցի մեջ էլ պատասխանը կա։ Տեսեք դուք ինչ եք ասում։ Ասում եք, դուք վստահ եք, որ Ադրբեջանը մեր տարածքներից ետ է գնալու։ Ես էլ ասում եմ, որն է մեր տարածքը։ Որն է մեր տարածքը, պանո Անյան, կարող եք ցույց տալ մեր տարածքը։ Ընդ որում ոչ միայն ինձ, այլև միջազգային տրամաբանության մեջ, որ ժողովրդին չենք վախեցնում, ժողովրդին ասում ենք ճշմարտությունը, ժողովրդին ասում ենք ճշմարտությունը, ես հիշում եմ, հիմա երևի ճիշտ չի, որ ես հիշեցնեմ, բայց ես հիշում եմ, որ 2019 թվականին էլ ես էի այդ բանն ասում, դուք ասում եք, վայ պատերազմ, պատերազմ, ասում եք, բա ժողովրդին ինչ եք պատերազմով վախեցնում։ Հանեք արխիվները կտեսնեք։ Երբ որ մենք ասում ենք, վստահ ենք, որ Ադրբեջանը մեր տարածքից դուրս է գալու, նախ այդ հարցի պատասխանը տալու եւ այդ հարցը լուծելու համար մենք պետք է ֆիքսենք, որն է մեր տարածքը։ Եվ մեր տարածքը ֆիքսելը առաջին կարևոր եւ անխուսափելի եւ պարտադիր նախապայմանն է եւ քայլն է, որով պետք է մենք ձևակերպենք մեր տարածքներից դուրս գալու պահանջը դեյուրե, դեֆակտո և քաղաքական։